Պարոն վարչապետ, ուզում եմ նշեք Հաջիևի եւ Արմեն Գրիգորյանի հետ հանդիպման նախաձեռնությունը Հայաստանին է եղել, թե Բաքվին։ Դուք երեկ ասացիք, որ այդ հանդիպման ընթացքում այդ հանդիպումը նաև միտված է եղել կառավարելու պատերազմի հնարավոր ռիսկերը։ Ինչու էին առաջացել պատերազմի ռիսկեր, որը կառավարելու անհրաժեշտություն էր նաև այդ հանդիպումը, անհրաժեշտության համար էր այդ հանդիպումը։ Ձեր հայտարարություններից երեկվա Ազգային ժողովի ըստ էության հասկացվեց, որ այդ հանդիպման օրակարգը եղել է Հայաստանի, նաև Հայաստանի ներքաղաքական իրավիճակը, ընտրությունները և ընտրությունների արդյունքները, նաև, եթե ճիշտ ենք հասկացել, ասեք, եթե ոչ, ուղղեք, որ այդ հանդիպման ընթացքում Հայաստանի դիրքորոշումը եղել է այն, որ այն կես միլիոնից ավելի քաղաքացին, որ ձայն է տվել ընդդիմությանը, իր ընտրությունը կատարել է ընտրակաշառքով, և դա ամենևին ձեր ասած այդ Ղարաբաղյան շարժումը շարունակելու շրջանակում չի եղել։ Արդյոք նման բացատրություն է ներկայացվել Բաքվի կողմին, եթե այո, դուք ինչպես եք վերաբերվում դրան, այսինքն նորմալ է, երբ Հայաստանը իր ներքաղաքական կյանքը քննարկում է Բաքվի հետ, սա արդյոք նվաստացուցիչ չեք համարում պետականության տեսանկյունից։ Նախ ես եմ Արմեն Գրիգորյանին հանձնարարել, որպեսզի Ադրբեջանի իր գործընկերոջ հետ քննարկի կա արդյոք հետաքրքրություն, այսինքն շոշափի նման հանդիպման անհրաժեշտություն կա, թե ոչ։ Երկրորդը, մենք և Ադրբեջանի փորձագիտական, և Հայաստանի փորձագիտական շրջանակներում մենք տեսնում էինք որոշակի միտումներ, որոնք կարող են սրել իրավիճակը, և մենք, ինչպես և պարտավոր ենք, զբաղված ենք իրադրության կառավարման։ Մենք ոչ մեկին ոչ մի բացատրություն չենք տվել։ Մյուս կողմից դիվանագիտական հիմնական աշխատանքը աշխարհի բոլոր երկրների հետ հենց հիմնականում դրա մասին է, կողմերը իրենց դիրքորոշումները իրար համար պարզաբանում են և մտահոգությունները իրար համար պարզաբանում են։ Այսինքն, որ ցանկացած X երկու երկրի ներկայացուցիչ, որ հանդիպում են, ինչ են անում։ Իրար առաջ հարցեր են բարձրացնում, դիրքորոշումները պարզաբանում են, որպեսզի այդ դիրքորոշումները երրորդ կողմերի կամ մամուլի կամ այլ միջոցների միջոցով չստացվեն։ Այսինքն դա այն ինչ որ դուք անվանում եք նվաստացուցիչ, ոչ մեկը ոչ մի բանի բացատրություն չի տալիս, բայց բոլոր առանց բացառության բոլոր բանակցությունները, աշխարհի բոլոր երկրների բանակցությունները բոլոր երկրների հետ հենց դրա մասին են։ Միմյանց դիրքորոշումները, ռազմավարությունները, պլանները և միմյանց մտահոգող հարցերը բարձրացվում են։ Ինչու՞ միայն այդ հարցերը, այդ թվում անազատության մեջ գտնվող անձանց հետ կապված հարցեր են բարձրացվել, այդ թվում սահմանային իրադրության կառավարման հետ կապված հարցեր են բարձրացվել, տասնյակ հարցեր։ Այսինքն այն ինչ որ մենք բոլոր հարևանների հետ քննարկում ենք առանց բացառության։ Այսինքն տարբեր հարևանների հետ տարբեր ֆորմատներ կան քննարկելու։ Հիմա ընտրությունների գիշերը ես հեռախոսազրույց եմ ունեցել Վրաստանի վարչապետի հետ և քննարկել ենք ամենատարբեր հարցեր՝ տնտեսական, քաղաքական և այլն, և այդպես շարունակ։ Այսինքն այդ է դիվանագիտությունը, որ դու հաղորդակցվում ես մարդկանց հետ։ Դիվանագիտության բացակայությունը հաղորդակցության բացակայություն։ Մենք մեր ներքաղաքական կյանքը որևէ մեկի հետ չենք քննարկում, բայց մյուս կողմից մենք ամբողջ աշխարհում հետ, այդ թվում ընտրությունների քաղաքական հետևությունները և ընտրություններին հետևող ռազմավարությունները բոլոր մեր միջազգային գործընկերների հետ առանց բացառության կիսում ենք։ Եվ դա նորմալ պրակտիկա է, շատ նորմալ պրակտիկա է։ Այսինքն, երբ որ դուք ասում եք, դա նվաստացուցիչ չի, դա ես հիմա որ թարգմանում եմ, կարող հնչի այսպես, իսկ պետությունը լինելու նվաստացուցիչ է, թե չէ, որովհետև բոլոր պետությունները զբաղվում են դրանով, առանց բացառության բոլոր պետությունները զբաղվում են հաղորդակցությամբ իրենց հարևանների և միջազգային գործընկերների հետ։ Այդ որ այդ թեմաները քննարկում ենք աշխարհի մյուս հատվածների հետ և միշտ քննարկում են, դա նվաստացուցիչ չի։ Երբ որ Ադրբեջանը մեզ հետ, մենք Ադրբեջանի հետ, դա նվաստացուցիչ չի։ Պատերազմի ռիսկը, որ կարող է լինել և կարող է լինել նաև այդպիսի, որ կարող են լարել, հասկանում եք, կարող է իրավիճակը լարել, որովհետև 300 000 ադրբեջանցի մենք ենք այդ թեման բերել, Մենք չենք բերել։ Նրանք ովքեր բերել են, եւ այդ նպատակով մեր տարածաշրջանային իրավիճակը նոր որովհետեւ նրանք մարիոնետ են նրանց ձեռքերում, ովքեր ուզում են տարածաշրջանային վիճակը նոր։ Եվ մենք պիտի աշխատենք, որ չլարվի։ Եվ մենք աշխատել ենք, որ չլարվի, եւ չի լարվել։